Բարև, հայեր ջան։ Կուզեմ այսօր էլի խոսամ, էս սկզբից չգիտեմ է ուրից սկսեմ, սկսեմ երևի էս կուսակցական ցավեղներներից։ Ամենա բանը ցավալին էն է, որ էս մեր ժողովուրդը, ասենք են 50%-ը բան է, հիմի, կուսակցական ցավ են կպած, էն մեկ էլ 50%-ն է, 25%-ը արդեն հավատները կորցրած, էլ հեչ բանով չեն զբաղվի, էն մեկ էլ 25%-ն է, вообще անտարբեր են, հեչ բան է, իրանք չեն է հասկնա, ուտելու համար, ինչ որ ասել եմ, մենակ ուտելն է իրանց համար։ Ու հեչ բան չեն հասկնա, արա, բայց դրանք կա բան, խառնվին, պահանջատերերնին եւ այլն։ Բայց հիմի ետ գանք հələ մի հատ մեզ բանին։ Էս մեկ էլ 50%-ին ակտիվ, որոնք որ ասենք հետևեն բան կենեն ու բանը, կուսակցությունների հետևորդներ են տարել։ Մի, չգիտեմ, այդ ձևին անվանեմ։ Որ, ասենք, հիմի նայեք, որ ճշտով որ վերցնենք, չէ, էս, դուք որ ասենք ընտրել եք ձեր կուսակցությունները, չէ, որ կուսակցությունները։ Մեկ կողմից է դուք էլ եք արդեն զոմբի, այդ կուսակցությունների զոմբիներն եք, ինչ որ Նիկոլի բանը, ընտրողները, նիկոլականներ, որ կսեք, չէ, զոմբի կսեք։ Դուք էլ ձեր կուսակցությունների զոմբիներն եք, հասկնա՞ք։ Հիմի բացատրեմ։ Դուք արդեն բանը, փոխանակ համախմբվեք, քանի անգամ ես էլ եմ, էքսպրես երեք։ Այսինքն, ցանկացած ուժ կեն, նորա հանրահավաք կենե, գնացեք մասնակցեք, տեղերում սուդը մի թույլ տվեք, դեմքերին ճղեք այդ դիմակները իրանց, սուդը վերացնել, դիք է էքսպրեսը, էլ որ էս տալ ցանկացած հանրահավաքներին կապ չունի, քու ուժը դե ընտրած, քու ընտրած դուշը չէ, էս տաս մասնակցես, թույլ չտաս, էլ որ սուդը սխալ բան է, սեն այնտեղ, իրանց այդ մասնակցող ժողովրդին խաբեն։ Այդ բաները, հիմի դուք չեք ենել նստած, մենակ ձեր այդ կուսակցությունների զոմբիներն եք տառը։ Ծառայեք կը դուք կուսակցություններին, այդ ձևս են։ Բայց փաստորեն, որ վերցնեք, կուսակցությունները պիտի ժողովրդին ծառայեն, պես չէ՞։ Հա, այդ ձև է։ Մենչի, դուք հիմի այս մոմենտը, սենք խոսքի նայեք, այս ընտիր մոմենտը, ազնիվ ձևերը առաջարկեմ կը, հեչ, եկա, սենք բան եղե, պրասմոտր, որ ինչքան մարդիկ են տեսել, բայց չեմ տեսնի կան բան, բաժանորդագրվողներ չկան։ Էդ է բաժանորդագրվելը, ես չեմ սենց համար, բացատրել եմ, այդ բաժանորդագրվելը, էն որ ասենք խոսքի, դու եթե համաձայն ես այս ծրագրին, այս գաղափարին, համախմբվելու ժողովրդին, ընտիր իրա բանով, սխեմայով, որ անալոգը չկա այս բանի, ձևի։ Հեչ մի անգամ չի եղել։ Ո՞վ է ձևի, այս ձևի ծրագիր առաջարկի, հեչ մետեղ, հեչ մի երկրում։ Ու դուք նորից էլի սպասեք ձեր կուսակցությունների կամանդին, որ կուսակցությունը ինչ կամանդ կու տա։ Այն որ կսես, չէ, ես ընկերներիս չեմ դավաճանել։ Այ մարդ, ընկերներիդ ինչ կդավաճանես, դու այդ կուսակցությունը պաշտես կը, այդ կուսակցությունը տեսնես կը, իրանք խաբար են այս ծրագրից։ Ժողովուրդ, ես էլի կբացատրեմ, վստահ եղեք, իրանք սաղն է խաբար են այս ծրագրից։ Սաղին է, շատերին է դիմել եմ, շատ շատերին եմ դիմել ես։ Բայց հեչ մեկն է, չեն կիրառել, չեն սկսել։ Որ ուզենան է, հանգիստ կնան, ասենք կիրառել, գիտեք ինչ ձևի։ Իրանք կոչ են են մեկ էլ կուսակցություններին, որը, անչ, որ հիմի այսօրվա օրով չէ, բանը, մնացել է բևեռը իր համար կլոր սեղանի անունիկեն է, նախքան այդ լույսի բանակներ, չէ, հա։ Թող ելի նախ իրանք կոչ են են ընդհանուր, որ մենք կոչ կենենք բոլոր քաղաքական ուժերին, հանրային կլոր սեղան ստեղծենք, որ հեչ մեկինը չէ, լուբոյ ցանկացած ուժը կրնա ելի այդ բանը ճիշտ սկսել, կրնա հանգիստ ելի այդ կոչ են է բոլոր ուժերին, որ բերեք ախպեր, ստեղծում ենք բան, հանրային կլոր սեղան, ու հավաքվենք այդ հանրային կլոր սեղանի առջև է ամեն ինչը որոշել։ Բայց չեն են, իրանք լավ գիտեն, լավ գիտեցեք։ Ձեզի պրոստը, ինչ ասած, այդ ձևի զոմբի ձևի պահել են ձեզի։ Հիմի մի խելացի մարդ որ լավ պատկերացում է պետք չէ դե, որ սեք չկրնան ատկան բանը պատկերացնել։ Որ պատկերացնես, ախպեր, այդպես է, ան իմ սազներս ո՞րն է սխալ։ Հələ մի հատ ան հիմի, նայեք, դաժե կոմենտարիա չեք գրես, դե, հա, էս ինչ բանը սխալ կսես, ուղղե, բան, ընձ ուղղեն կամ։ Չկա, կոմենտարիաների մեջը մենակ տեսնես որ կրենք, միացեք են ուժին, միացեք են ուժին, չէ, հեսա, էլի կկրկնեմ, էս ալիքը հատուկ երած է, որ ժողովրդին համախմբե։ Ու քաղաքական ուժերը միանան ժողովրդին, ոչ թե էն ուժին, էն ուժին միանան, մեկն ու մեկը սեսիմով, հասկնա՞ք։ Անհնար է, ճանապարհից չեք շեղել, հեչ մեկը դու քաշեք մեր ուժի տակ, լրվցնեք այս ծրագիրը, կորի էր տա, չի եղի։ Հիմա նայեք, այդքան բանը, ես այդքան բան էլ իմ ձևի բացատրեմ, չգիտեմ ուրա դուք հասկնաք, ուրա պետք չէ այդ ձևի նվիրված եղնել, դուք գիտեցեք, ուրա ինչքան ուրա լռիկ, այնքան վնասը ձերն է, որովհետև էլի կսեմ, եթե հույսերը դրել եք ինչ որ ձեր այդ քաղաքական ուժերը, չէ, լռել են, դուք այն կնշանակի, որ իրանք պատրաստվում են ընտրությունների։ Խոսանք մի ընտրություններից։ Պատկերացրեք ընտրությունները։ Նայեք, 30 տարի, 30 տարի, չէ, ասենք, խոսքը մենակ Նիկոլի համար չէ, Նիկոլը սաղ դոնք, որոնք որ դուք համաձայն եք, այդ 30 տարվա կառավարությունը սաղն է թաթխված են այս հանցանքների մեջ, ահռելի հանցանքների մեջ, հաշվեք, 30 տարվա այս մեր ազգի տղեկը, մեր աղբերները, մեր երեխեքը կյանքի գնով, արնան գնով ազատագրեցին Արցախը, Նիկոլի ձեռով բռնեցին ծախին։ Ես չեմ ասել Նիկոլը տվավ, Նիկոլը մենակ ինքը հեչ բան չէր կրնայներ։ Հասկնաք, ճիշտ կսեմ։ Նիկոլի ձեռով բռնին տվին, իրանք այդ չորսի մեջից ոչ Լևոնը, ոչ Քոչարյանը, ոչ Սերժը ռիսկ չերավ, վախենանք, իրանք հասկնանք, այդ ինչ մեծ մասշտաբի հանցանք է, իրանք վիճը վերցրեցին, այս պոզի տեղում փալասին բերեցին, էն էլ տվեցին, հասկնաք։ Մի ով էլ որ Նիկոլ կպաշտե, կեսը շատերը արդեն են հասկացել, մանավանդ այս Գյումրու մոմենտներով ու այնտեղ Էջմիածինի մոմենտներով հասկացան, որ Նիկոլը, որոնք որ Նիկոլը առաջ կսիրեին, բաներն են հասկացան, որ արդեն Նիկոլը այն չէ, ինչ ում տեղ որ գտնեն իրանք Նիկոլին։ Շատերը հասկացան, այստեղ է արդեն Մոլդավիայի հայերի մեջ ատմոսֆերան տեսնում, գորա արդեն էլ բանը կմկման չեն է կրնա, առաջ մեզ պաշտպանեին Նիկոլ, որ հիմա արդեն այն ձևի չեն խոսա Նիկոլին պաշտպանելու, արդեն փուսուլեկը թողեց Նիկոլը, հասկացաք։ Հիմի, կարոչի, այս բանը, որ այս խոսամ, այս մասշտաբը պատկերացրեք, ահռելի 30 տարվա ինչքան զոհեր ենք տվել, մենակ 44 օրվա պատերազմին չէ, 30 տարի այս բանը գնացել է, չէ, զոհեր, թալաններ, ահռելի մասշտաբի վնասներ են ասոնք տվել։ Իրանք այդ տվողները լավ կհասկնան, որ ինչ ահռելի մասշտաբի բան են տվել, վնաս են տվել, որ հանկարծ իրանք, не дай бог, իրանք իշխանությունը դապուշկատերին որ ազգային ուժերը կան խլեն կառավարության, արդեն իրանց երկը երկավի, էй, հնուց աղ, դոնք, բացվի գես աղ, լիքը, լիքը կարոջի մարդիկ էլ թաթախված են խո, չէ, մենակ չորսը հոգին չեն, չէ, ասենք Լևոնը, Քոչարյանը, Սերժը, Նիկոլը։ Կողքերի հետ իրանց այդ սանդալիկներն է, սաղն է, ահռելի քանակի տագանքներ թաթախված են այս հարցերի մեջ, հասկնաք, այս հանցանքների մեջ։ Մի պատկերացրեք ինչ ահռելի բանակ ունին դոնք։ Հիմի դոնք թողնին գորա, պատկերացրեք, մի հատ ես չգիտեմ ինչ կերոջ անհնար է, որ դուք չեք կնա պատկերացնել, որ անհնար է, որ իրանք թողնին ամեն ձևի, իրանք բան կենեն, որ մի հատ հիմի տեսանյութ է ցույց կտամ, այնտեղ ինչ որ բան, կսեն այնտեղ բունտ կենեն Նիկոլա բան, լավ, Նիկոլա դիգե չեն է, այդ բունտը չեն է։ Ու իրանք հիմի այս ուժը, սկան քաղաքական կուսակցություններ կան, չէ, ուժեր։ Էլի պատրաստի իրանք ունին մեկ քանի հատ, քանի վարիանտ, հիմի մենք չգիտենք որն է, որն է, ցանկացած ուժ է, թե Դոգն է, թե ասենք Լույսի բանակն է, թե Բևեռն է, թե եսի մենք կան, կնա, դոնք լի կնեն, չէ, որ կենին, ամեկը իրանց եկա արդեն մարդ են բան, համակիր դարձել է, զոմբի դարձել է, զոմբիացել է։ Հասկնաք։ Հա։ Բայց հիմի դոնց մեջից որն է կանք, մենք չգիտենք որն է իրանց պատրաստածները, ինչ որ Նիկոլին սիրուն, մաքուր, լողցրած, պուկուշցրած, բերեցին, տրախտավատերեցին, ժողովուրդը վազելով գնաց ընտրեց, չէ, զոռոքո չեկավ, չէ, вообще չկեղծին, չէ, Նիկոլի բաները։ Այդ ձևի, նույն ձևի էլի կրնան էլի քանի ուժ ունին, այդ քանի ուժի մեջից մեկն ու մեկին այդ ձևի տրախտավատեն են, բերեն, որ դուք էլի կբացատրեմ, դուք է վազելով երթաք, ձայն տաք, ընտրեք ու խնաք, որ հա, ձեր այդ ուժը ընտրվավ, լավ ուժը։ Ու հետո բանից դուրս գա, որ Նիկոլի շարունակությունն է, սա ռեժիմի շարունակությունն է ծառան, հասկնաք։ Չեք հասկանա կամ բանել, մի հատ մտածեք։ Անհնար է, չեն թողնի, ընտրություններով վարիանտ չկա, հասկնաք։ Այսօր կյա, բան են, Վարդանը էլի, երրորդ անգամն է, ես չնայած տարբեր ձևերի փորձել եմ, բան եմ, երեխա բարել եմ, որ այդ ընտրությունների մոմենտով են, բանը, պապրավիտեն է, դիրա սխալները, որ ժողովուրդ ջան, կներեք, բաներ կար, որ ես չէի հաշվարկել, բայց կողքից մարդիկ ճիշտ բաներ ասեցին, հաշվարկինք, եկավ, որ ճիշտ է, սե։ Ուրեմն ընտրություններին вообще պետք չէ տալ, հույս չտանել, չէ։ Այսօր էլի հարցազրույց ուներ, իրա Ալիկով, պրյամոյ էֆիր էր։ Երեք անգամ այդ հարցը գրեցի։ Նախքան այդ խաբարները ելե տարբեր բաներ, մեջ կոմենտարիաներ, բաներ, ու ինքը չէր բան։ Այսօրվան էլ երեցի ինչ որ Կարան Արայանին երկու անգամ ես երեկվա բանի մեջը գրեցի, մարդը երկու տվածս հարցին է պատասխանեց, բայց ես տագանքը չպատասխանեց բանը Վարդան Հակոբյանը, որ ընտրություններին դուք ինչքանով եք 100% վստահ, մեղքի տակ կմտնեք, մարդկանց խորհուրդ կտաք, որ ընտրություններով կարելի է ռեժիմը վերացում ենել, հասկնաք։ Ու չպատասխանեց, քանի 3-4 անգամ գրի, հիմա բանը ես ցույց կտամ, ես նկարել եմ, տնեմ գտնայք, գրածս կոմենտարիաներից մեկը, երեք անգամ այսօր եմ գրել։ Էլ չեմ ասել, քանի անգամ է արդեն ինչ որ ինքը էդի բանը հայտարարել է, որ ահա ընտրություններով կարելի է ռեժիմը փոխություն անել, քանի անգամ տես եղել է ուղիղ եթեր, ներկա հարց ու պատասխաններ, կարել եմ, էլի չէր պատասխանում։ Այսօր է նույն բանը։ Ու դուք է նայեք, ան, հիմի ինձ կարող է մեղադրեք, որ Վարդանին այդպես, դուք ան, ախպեր Վարդանին դուք մի հատ ձեր կողմից ուղղեք, ես սխալ բան կսեմ, կյա բացատրի սխալ բան կսեմ, որ ընտրություններով անհնար է։ Մտածեք, թե գտնիկ օրա չէ, ընտրություններով անհնար է։ Ուրեմն դուք էդ ուղղեք Վարդանին, գրեք կոմենտարիաներ, պահանջեք, որ Սևյազունի զանգեք, հա, ասեք, որ ասպես բաներ են, չի կսես, այս ձևի մոմենտներ կա, դու դոնք, հա, հաշվի առել ես, որ ժողովրդին խորհուրդ կտաս, հետո մտնես կը մեղք ու արունքի տակ։ Հիմի նայեք, երթանք առաջ։ Սենք խոսքի խոսքն օրա գնաց Կարան Արայանի համար, այսօր վարով վա տեսնեմ կը մենակ Կարան Արայանը, բանը, ինչ որ օրակարգ ունի, բայց էլի անհավատալու բան է, դա ասված, ես չեմ ասել, չէ, մի հուսերը չեմ կտրել, наоборот, ես կսեմ էքսպրես երեք, ով ինչ օրակարգ բան ստեղծեկը, տեսնիկ օրա բան է, օգտավետ է, գնացեք, մասնակցեք, կապ չունի, հա, որ եթե իրական լավ օրակարգ է, գնացեք, մասնակցեք, էքսպրես երեք, վատ բան է կսե, մի թողեք, ճշտեք այդ ձևի, որ սուտը սխալը վերացվի բան, հա։ Հիմի նայեք, դուք եթե էքսպրես նորա չերեցիք, ես տարի մը առաջ հիմի կնամ էդի տեսանյութերն է տնեմ, ես մի երկու անգամ բանի, էս Բևերի Ալիկ է Պետրոսում կա, Բեյրութի։ Դոր Ալիկով մի երկու անգամ էլա կոչերեցի, հետո էլ չթողեցին, քանի անգամ Պետրոսին կրի նորից էլի խոսամ բան, էլ չէր է պատասխանը, կարտակ գրածս, պես է չէր է պատասխանը, հետո բացինձի Ալիկ, բացատրություններ կուտայ բան, ու հետեն տարբեր ուժերի սկսեցի էդի բաները առաջարկել այդ ձևերը։ Հիմի սա դες ինչ է, որ եթե դուք տունը նստելով, ասպես նա հույս կտնեք ընտրություններին, ու ասենք չեք բանեն է, լավ, ասենք խոսքի հետ վախտը էքսպրես չեք էնե, յանի էնե կալերգիկ թե ոստիկան կոչվածներից կվախենայք, որ չձերբակալեն բան, խո հմես է, այ մարդ, այդ ձևի չէ, նայեք ինչ ապահով վարիանտ է, որ բան, կլոր սեղանի առջև, սա քանի ուժ միանա, այդ քանի ուժը ինչ կանե, չգիտեմ ինչ կանե, կրնա 5, կրնա 10, 20 ուժ միանա, հասկնաք, մեկ ապարի։ Այդոնց բաներն է, համակիրներն է արդեն, որ պետք եղավ ելնել հեղափոխության, այդտեղ ես վստահ եմ, որ 50 հազարն էլ է հերիք օրա ելին հեղափոխություն ենեն, չէ՞։ Լավ, թող չեղնի 50, բայց այդպես որ եղավ, եկա մարդ կհավաքի, հասկնաք, ոչ թե 50 հազար, 100 հազար էլ ոստիկանները հեչ բան չեն կնա, ըստից է ապահով ձև, լսեք, ըստից է ապահով ձև, որ հանգիստ վստահ դու կրնաս, գիտես որ կենիս էլ ոչ ոստիկան, ոչ բան, հեչ բան չի կրնա ելել։ Հիմի նայեք, այս մոմենտը մի ադամ ցույց տամ, որ Համեդ Վարդանին գրածս կոմենտարյան ու չտես է չպատասխանեց այսօրվա բանի ուղիղ եթերի։ Մեկ է էլի մի երկու հատ հիշեցնեմ ձեզի խոսքեր տարբեր ուժերի, քանի խոդի են ընկել, այդ մարդ խոդի ընկել են, որն է, քանի խոդի ընկել են, օրա արդեն կոշկեն են, օրա չէ ընտրություններով բան չի եղնի, քան չեն փոշմն է, քոռու փոշմն է, առաջ է պետք տանել։ Իրանք խաբար են այս ծրագրից, հավատացեք։ Հավատացեք, սա ուժերն է, խաբար են այս ծրագրից։ Ես խաբար երել եմ, ինչ ձևի կրծել եմ։ Կրնա մի երկու երեք ուժ խաբար չեն, բայց շատ ուժեր, կուսակցություններ խաբար են այս ծրագրից առաջարկածս, հասկնաք, իրա սխեմա է։ Հիմի դա մամենտ նայենք, հետո խոսանք։ Ես չեմ հավատում ընտրությունների արդար արդյունքին առանց լայն ժողովրդական իշխանափոխական ալիքի, առանց փողոցային զանգվածային շարժման։ Ուստի նախընտրական շրջանում պարտադիր պետք է ձևավորել լայն ժողովրդական իշխանափոխական ալիք։ Մենք մասնակցելու ենք այդ պրոցեսին ամենակարևոր ծրագրային դրույթով՝ վերականգնել Հայաստանում օրենքով սահմանված կարգով մահապատիժ, մահապատիժ պետական ազգային դավաճանների համար։ Ես Շատ ուշադիր լսեք ինչ եմ ասում։ Ամեն մեկիդ տունը տեղին է վերաբերվում, ամեն մեկիդ ունեցվածքին, կյանքին է վերաբերվում։ Հայաստանի Հանրապետության այս տարվա պետական բյուջեի սաղ եղած չեղած փողը 7 միլիարդ չի հասնում։ Ակնկալվող փողը, մուտքը 7 միլիարդ չի հասնում։ Ծախսը արդեն գնացա 8 միլիարդի չափով։ Ինտերնետ ունեք, մտեք, ստուգեք ասածներս։ Էս ինչ է նշանակում, որ այս տարի եւս 1 միլիարդ 1000 միլիոն դոլար պարտք է վերցնելու։ Ով տղեն։ 14 միլիարդ դոլար հասավ սրա 7 տարվա կառավարման ընթացքում Հայաստանի պետական պարտքը։ 14 միլիարդ դոլար։ Էս նշանակում է, որ այս ով տղեն կանգա հետ միասին չտեսի նման աշխարհը ֆռռալով գրկում է ինչ կա չկա, առանձնատները որ ծնում թողում աստեղ այնտեղ տարբեր երկրներում, Սերժի հետ կիսվելով ու հենց դրա համար էլ եղած կոմպրոմատները չի հանում, չի ճապացնում, որ սա սիքտիր լինի մեր կյանքից ու մեր երկրից։ Էս նշանակում է, որ Հայաստանը արդեն ծախած է։ Էս նշանակում է, որ Մեղրին արդեն չկա։ Էս նշանակում է, որ Արցախը ծախեց, որ այդ 5-6 միլիարդը լափի, հիմա Զանգեզուրն է ծախում, որ մնացածը լափի։ 14 միլիարդ դոլար ոչ ոք չի կարողանալու երբեք փակի։ Ոչ մի հնարավորություն Հայաստանում չի լինելու։ Հələ մի հատ մտածեք, ուր է գնացել այդ փողերը։ Էս դողի տղեն իր թույլեկի հետ միասին մսխեց ու մսխում է ոչ միայն հայկական գենոֆոնդը, հայ մարդկանց կյանքերը, այլև ծախում է Հայաստանը բառի բուն իմաստով հեշտ փողով։ 14 միլիարդ դոլար դառավ արտաքին պարտքը, այսինքն 6-ի 18 թվից գումարվեց եւս 8 միլիարդ։ Ուր է գնացել, բացի Աննայիսուն կեկը, դրանց առանձնատները, Կանադայից բռնած Ամերիկայով պրծած ու մնացած տեղերն էլ հետը, ուր է գնացել։ Ով է սրա դիմաց բան տալու, սրա դիմաց տալու է ժողովուրդը, ինչա տալու, արդեն տվեց Արցախը, արդեն գրեթե տվեց Զանգեզուրը, Մեղրին էլ չկա։ Շարունակաբար տալու է Հայաստանը։ Հայաստանի Հանրապետությունը լուծարվելու է, եթե սենց գնաց, եթե ոչինչ չփոխվեց։ Հայաստանի Հանրապետության մեջ ձեր տանները, տեղերը, մեքենաները, գարաժները, ունեցվածքները, բիզնեսները, այ կենդանացած հասարակություն զրոյանալու է, կորելու է, բառի բուն իմաստով։ Գոնե սրանից վախեցին։ Չեք վախենում արժե համակարգ կորցնելուց, չեք վախենում ինքնություն կորցնելուց, չեք վախենում սեփական կյանք կորցնելուց, հարազատի ընտանիքի կյանք կորցնելուց, այսինքն անվտանգության սպառնալիքը հաշվի չեք առնում, վախեցեք գոնե ջեբերները դատարկելուց, գույք վեշ կորցնելուց։ 30 քանի տարի սպանում էին կրթությունը, նսեմացնում, ոչնչացնում էին մանկավարժին, ազնիվ պարկեշտ աշխատողին, ստեղծող ու արարող մարդուն հենց սրա համար, որ անասնացած հասարակությունը ուղղակի դեբիլացած վիճակով հանգիստ նստի ու սպասի։ Ոնց են քեշ նախ փողով։ Ան, հիմա նայեք։ Սիկ ժողովուրդի հետ կլոր սեղանը, հանրային կլոր սեղանը, այսինքն ժողովուրդի կլոր սեղանը, սիկ դատավորն է, չէ՞ դատարան։ Նայեք, այս բաժակների վերեկներ գրած է Հայրիկյան, Գուրգեն Սիմոնյան, Լույսի բանակ է, ու տես տարբեր ուժեր են, էլի, ԱԺ բևեռ է, ԴՕԳ է։ Նայ, իրանք պիտի ինչ որ ունին, ամեն ինչ, ինչ որ ծրագրեր ունին, կան ստեղ, սաղ ամեն ինչ ասեն, ապացուցեն, որը ռսամետ է, չէ՞, ասենք, որը թուրքամետ, որը արևմտամետ ու տարբեր ձևի, իրանք պիտի կան ստեղ, իրանք ճիշտ ստեղ ապացուցեն։ Ոչ թե ասենք իրանց բաներից, ալիքներից, ենին ասեն, չգիտես, որն է սխալը, որն է սուտը, ժողովուրդը չեն հասկանա, հասկանաք կա։ Ու այդ ձևի ստեղ ամեն ինչը պիտի ապացուցեն։ Համարյա մի տեսակ բանավեճի տեսք ունենա, ստեղ որոշվի կա։ Որոշվի կա, ստեղ իրանք բան կենեն, ասենք խոսքի, զտեն կքննարկեն, զտեն, որ ծրագիրն է, ասենք, պիտի օգտագործվի, չէ՞, ասենք։ Ու մոտավորապես կրնա սկզբից եղնի մի երեք ձևի վարիանտ, դիք դրվի կա YouTube ալիքով բան կա, չէ՞, տեղ կա, տեսնա որ դնենք բանի, քվեարկումի։ Ժողովուրդը քվեարկե, հասկացա՞ք։ Ժողովուրդը կքվեարկե, որ վարիանտը իրեքից, ասենք առաջի տուրի մեջ է, մե վարիանտը դուրս կչրտվի, չէ՞։ Հետո կերտա երկրորդ տուր, երկրորդ տուրին նոր արդեն այդ երկուսից մեկը կընտրվի, դրվի կը դեմերեք սրան։ Էս ենք, մենք էս կուզենք, էս ծրագրով։ Հասկացա՞ք։ Այդ ձևի արդեն հիմի որն էլ որ դաժե չուզե, ուզած չուզած, ինքը որ խաղից դուրս չմնա այս քաղաքական ուժերը, արդեն ուզած չուզած, պիտի իրանք արդեն ընդունեն ժողովուրդի կամքը, հասկացա՞ք, չէ՞։ Նայեք, ինչքան ազնիվ վարիանտ կսեմ, չէ՞։ Ինչ որ այն մեկը կսե ռուսն է մեր բարեկամը, մեկը կսե նիկ է մեր բարեկամը, մեկը այն ձևի, մեկը իրա կողմը գցակ, դեն են բանի պես, ոտանավոր պես խեց գետինը, գայլացու գորակա այդ ձևի։ Բայց ստեղ արդեն այդ բանը չի անցնի, հասկացա՞ք, չէ՞։ Այդ բանը չի անցնի, արդեն ուզած չուզած իրանք պիտի բան եղնին։ Ու հետո այդ ձևի մենք բան կենենք կառավարություն։ Մի այդ ուժերը արդեն իրանք, ասենք խոսքի, որը չի մնա ստեղ, թողնի հեռանա, որն էլ օրա կմնա, ու դուք կմնան կառավարության մեջ այդ ուժերը։ Հասկացա՞ք։ Որն էլ օրա չի մնա, ուրեմն դուք դավաճան ուժեր են, այսինքն սխալ բան են իրանք ուզեց առաջարկել դավաճանական։ Չի ընդունվել, իրանք չեն կրնա այդպես մնա, հեչ է մնան, ավելի լավ, թող թողնին երթան, մեզ պետք է օրա ճիշտ ծրագրերը, ճիշտ հայամետ բաները, ծրագրերը մնա, հասկացա՞ք, չէ՞։ Հիմի նայեք, այդպես որ եղավ, արդեն կուկան սաղ մեկ գաղափարի ստեղ։ Կուկան մեկ գաղափարի, արդեն ստեղ խաբել չի եղնի։ Ես 100% գիտեմ, որ սենք կան, թողը մեկ է պարոն Հայրիկյանը իրար հետ թշնամի են։ Բայց սենք սոր խաբածը սիկ կբռնե, չի թողնի սուտ բան սե խաբե, են որ խաբածն են կապացուցե, հասկացա՞ք։ Այդ ձևի ստեղ սուտը կվերանա։ Ու արդեն մակրվա վրա արդեն իրանք ուզած չուզած արդեն կհամախմբվին։ Իրանք որ համախմբվան, հաշվեք, ասենք ամեն ուժի հետևից բան ա եղած, չէ, համակիրներ ունի ամեն ուժը իրանց քանակով։ Մեկը ասենք խոսքի 5000, մեկը 10000, մեկը 3000, մեկը 30 40 հազար է ձևի։ Այդ մնացած ուժերի ծաղ այդ համակիրները արդեն նույնպես համախմբինքը այդ մեկ գաղափարի։ Հասկացա՞ք։ Եղավ որ համախմբման։ Ինչ որ ասենք խոսքի կանորա ուժեր վրա թողին հեռացան, չէ, ասենք, որոնք որ խաշտախ ուժեր կամ չեկան մասնակցին նույնիսկ։ Այս բանը ժողովուրդը արդեն տեսնի կը, այդ ոնց համակիրները որ իրանց ընտրած կուսակցությունը չի եկել այստեղ մասնակցել։ Զգան որ ստեղ է ճիշտը, միակ ճիշտը ստեղ է։ Իրանք է արդեն նրանց փրախեն ու կան ստեղ կը միանան։ Դիք այդ ձև է, դիք բնազդային էլ է դաժե։ Իրանք որ տեսան որ արդեն ստեղ շատ է ու հասկանան որ որտեղ է ճիշտը, հասկացաք։ Ու կան կմիանան ստեղ ժողովուրդին լրիվ այդ բաները, համակիրները։ Ու այն մնացած ասենք խոսքի մե 50%-ն էլ որ ասեմ հեչ մեկին համակիր չեն ու հետաքրքիր չեն, արդեն հույսերը կտրել են, հավատները կտրելուց հույսերը կտրել չեն զբաղվեց հարցերով բան, դոնցից մեկ 25%-ն է, ասենք խոսքի թողեղնի անտարբեր մենակ ուտելու համար կաբրին է դե, բայց մնացած են 25%-ն է, 100% բան են, զբաղվում են, բայց որ հույսերը կտրած էլ չեն բաները, տեսան որ սպես բան կա արդեն, հասկացաք, այս ձևի ճշմարիտ ազնիվ բան կա։ Իրանք եք սկսեն արդեն միանալ այս շարժումին։ Հասկացաք, այդ վաղ արդեն կրնա միլիոններ արդեն համախմբվի, հասկացաք, միլիոններ, դաժե սպյուրքից է, դասից է, սաղ արդեն ով որ հայրենասեր է, կմիանա, դաժե նույնիսկ ելին կուկան Հայաստան, ես էլ հետը։ Ահա, սկան բանը, մի սկան բանը լրիվ արդեն պարզ հասկացաք, չէ, ինչ կայֆ ազնիվ ձևի, շատ ցենտր ձևի, որ ու հնարավոր ձևն է ամենա, ու որ նորա համախմբեկը ժողովուրդին։ Հասկացաք, սկան բանը, դե ուշադիր նայեք։